Հիտլերը բան ունի, Մյունխենը նաթում ունի, սեփականության իրավունքը այնքան պաշտպանված է, որ բանից հետո եվրեները մտան դատարան, որ այդ ունը տարը չտարածան։ Հայաստանի Հանրապետությունից այսօր հարկադիր դատարանը Գերմանիա գալիս է, որտեղ նա կարմիր լույս խախտելուց, կամ նա կարմիր բից խախտելուց, ինձ նա ուժը կուգանք են մտնում, դե որ գնում ես աստաբաշ չանի, երեխուտ նա օպերացիայի կարիք ունես, պետք է նա հարկադիրի հարցերը ուտես, բարև ձեզ։ Նախ մենք Մայր Հայաստան խմբակցության ավագան իրերն ենք Երևան քաղաքի եկել ենք ձեր հարցերը հասկանալու։ Խնդրեմ ներկայացեք բարձրաձայնեք ձեր հարցը։ Այս պահին, այսինքն, դուք փորձում եք հաստել դրան, որ դադարեցվի աշխատանքը, դուք մնաք այստեղ, միջով քննարկեն ձեր պահանջները բավարար են։ Օքեյ, շնորհակալ եմ շատ։ Արգելի քաղաքացիներ, այս խնդիրը այս հեռախոսների հետ կապված խանութներն են, որոնք բոլորը հարկ վճարողներ են։ Ասեք, քանի հարկա դուք այստեղ։ Այսօր ավտոմոբիլը աշխատում է, դրան իրաց պունկտը 70,000 դոլար, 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 70,000